Օգոստոսի 31-ին ժամը 10:18-ին սպորտային գլխարկով ու բժշկական դիմակով մի տղամարդ մտել է մայրաքաղաքի մոլերից մեկում գործող բանկի մասնաճյուղ և զենքի սպառնալիքով հափշտակել պարկ, որի մեջ եղել է մոտ 102 միլիոն դրամ։ Մոլի անվտանգության աշխատակիցներն ու բանկի աշխատակիցները հետապնդել և արշակունյաց պողոտայում վնասազերծել են տղամարդուն։ Այդ ընթացքում դեպքի վայր են ժամանել ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խումբն ու պարեկային ծառայության ոստիկանները և նրան ավազակային հարձակում կատարելու կասկածանքով բերման են ենթարկել ոստիկանության Շենգավիթի բաժին։ Բաժնում պարզվել է տղամարդու ինքնությունը, մայրաքաղաքի 41-ամյա բնակիչ։ Դեպքի վայր են ժամանել նաև ոստիկանության օպերատիվ խմբեր, ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովանիսյանի գլխավորությամբ և քնչական խմբեր։ Ոստիկանների, բանկի և անվտանգության աշխատակիցների գործողությունների շնորհիվ տուժածներ չկան, գողոնը և հանցագործության գործի կատարճանակը հայտնաբերվել են, կատարվում է նախաքնություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։